Մեր կյանքերում լինում են ձմեռային իրավիճակներ, եւ մենք պետք է կանգնենք ու այսօր քննենք մեր սրտերը, նայենք, Տեր, այո, դու խոստացար այս օրհնությունները, բայց այս կետերն իմ կյանքում չկան, Տեր։ Ինչու՞, ի՞նչն եմ սխալ անում, որտեղ եմ ես իմ կամքը քո կամքից գերադասել, որտեղ եմ ես իմ խոսքն ու ասածը քո խոսքից ու ասածից վեր դասել։ Գուցե կան տեղեր, որ ես օտար աստվածներ եմ կանգնացրել։ Գուցե կա բան իմ կյանքում, որ իմ ուշադրությունն ավելի է գրավում, քան դու, քան քո փառքը, քան քո խոսքը, քան քո կամքը։ Եթե նման վիճակում ենք, հիշենք Մանասեին, որ շատ չարիք արեց, բայց երբ որ շատ խոնարհվեց, Տերը նորից դարձրեց եւ բժշկեց եւ ուղղեց եւ շտկեց, որովհետեւ եթե չլինի հնազանդություն, չի շտկվի ծուռը։ Եւ Տիրոջ կանոնը կմոտենա յուրաքանչյուրիս գործին։ Երբ որ այս երկրի վրա ամեն բան վերջանա, գիտեք, բայց կա գարուն, որ գալիս է, հավիտենական գարուն։ Նրանց համար, ովքեր Տիրոջ խոսքը լսող եւ կատարող են։